Օրերս Նինոցմինդայի մշակույթի տանը տեղի ունեցավ տարբեր գյուղական ակումբների երգի պարի ստուգատես։ Այս նախագծի նպատակն է գյուղերում ստեղծել երգի պարի համույթ, ինչպես նաև ավելի կատարելագործել այն երեխաներին, ովքեր ունեն համապատասխան տվյալներ։ Անցկացվող ստուգատեսին շրջանից մասնակցեցին մոտ 14 գյուղական ակումբներ, որոնք ներկայացան ինչպես ազգային և ժողովրդական, այնպես էլ ժամանակակից համարներով։ Ժյուրիի անդամ երգի մասնագետ Հայաստան Իսպիրյանի խոսքերով մասնակիցների մեջ կան երեխաներ, ովքեր ունեն շատ լավ ձայնային տվյալներ։ Ուղղակի հարկավոր է այն մշակել, որի արդյունքում կունենանք լավ երգողներ։ Adab sire yar sire haya sire adab sire yar sire ashkar kuskun linich bidistani ashkar kuskun linich bidistani asbat sire hoki sire yar sire asbat sire hoki sire yar sire nakh arachertin mes sharjan shad uni tagandavor erekhek Եվ ես կուզեի, որ այն երեխեքը, որոնք որ մեջներեկան ճիշտ են գալ են, ճիշտ կատարեն այդ ամեն ինչը, ստուգատեսը ճիշտ է, իրանք պիտի գան, որ մենք լսենք, իրանց գեղերում մեջ, գոնե մասնակետներ ինչ կան, որ մասնակետ ունին, կամ սիրողական են, կամ ոչ, այդ երեխեքը այնքան հիմի հնարավորություններ կա, որ գոնե լսեն, իրանք կատարեն։ Թե չէ վատ չէ որ, այսինք մենք արդեն ամեն տարի ունենք փառատոնները, մեջներ են գճոգենք, ովքոր ցանկություններ ունեն եւ գեղեր են գուքան հիմի պարապինք իրանց հետ, արդեն արդյունքի հասնինք եւ շնորհակալ ենք ծնողներին, որոնք միջամտ են գե եւ ձեզնից որ մեզ ներկայացնի։ Նման միջոցառում մշակույթի կենտրոն առաջին անգամ չէ, որ անցկացնում է։ Այն անցկացվում է դեռևս 2006 թվականից, տարին մեկ անգամ։ Մշակույթի և սպորտի ծառայության պետի խոսքերով շատ ուրախալի է այն փաստը, որ տարեց տարի գյուղերում հիմնվում են երգի և պարի համույթներ։ Երկումբը կարող էր լինել մշտական և դա դրանից է, որ փոքր խաչալի միշտ ունի շուրջ պար և ունեցել է ձեր գենետիկայի մեջ։ Զարգածորի պարը նորմալ պար է, մենակ նյուանսներ այն ինչը շարժումը դարձում է պար, սինխրոն չի։ Մանավատ այս պարի արական և նուրբ հիկական մոմենտները, որ կողքի ես գնում, է թեքվելու մասը շատ նուրբ է և շատ համաչափիկ է լինի։ Մնացածը սա պատրաստի պար է, կարելի է ցույց տալ ամենտեղ, եթե տղաները մի քիչ շատացնեն, ունենան այդ թվականակով։ Սա երկու բաժիններից է, ուրեմն, արվում է, ուրեմն, մեր ակումբների, մշակույթի տների, ստեղծագործական ինքնագործ կոլեկտիվների երգ, պար, ասմունք և գիտեք, որ անցած տարի մեկի մնեցինք նաև հատուկ երկու այդպես միջոցառումներ, որոնք, եթե հիշում եք, նվիրեցինք մեր Մարգարիտայի և մեր Կատնատոյի Վաղամերիկ պարուհու, հիշում եք։
Ահա այդ սերիալից է եւ մասնակցեցին 14 կոլեկտիվներ 13 գյուղից եւ քաղաքից կային խոստումնալից կոլեկտիվներ նորույթ կար արագյալի փոքր արագյալի բարային համուն Ժդանովականի բարային համուն Հավա մենք առաջկայում կունենանք այնպիսի ծրագիր որի մեջ արդեն ոչ թե ցույց կտանք այն ինչ որ ունենք այլ ցույց կտանք ընդրությամբ լավը Ին վրա ընդհանրապես լավ տպավորություն թողեց, ինձ շատ է մտահոգում, որ Կոնդուրայի տարածաշրջանը մինչև այժմ պարային համույթ չունի, որ պարային համույթ չկա Սատխագյուղ, որը թվում է, թե ուրուշ Սատխան վաղուց պիտի ունենա։ Այս երկու տարածաշրջաններում պիտի անպայման ունենանք պարային ազգագրական համույթներ, երկե հարցը սա ասոդված գործ է, ով ձայն ունի, կարելի է նրանց հավաքել, աշխատել նրանց հետ նկատի ունենալով, որ այս ստուգատեսը հենց անցկացրվեց մեր տարածաշրջանային ուրեմն ստուգատեսի նախորիակի 16-ի նախընտրային տեղի ունենա տարածաշրջանային փառատոնը, որտեղ մենք ազգագրական բացի երկից, բացի բարից, բացի ասմունքից դի ներկայացնենք նաև ժողովրդական ստեղծագործություն, քանդակ, նկար, գորգ, կարպետ, այդ բոլոր արվեստի տեսակները պիտի ներկայացնեն։ Իհարկե կարելի էր ավելի լավ անել, բայց կազմակերպիչները բավական ձգտել էին, ժամանակին եկան, քիչ չէ 14-15 կոլեկտիվին լսել, ուղղություն տվեցինք, ասենք ինչպես պիտի աշխատեն, սեմինարներ կազմակերպենք, աշխատենք նրանց հետ, մասնագետներ ուղարկենք սովորելու Թիվլիս Երևան, որպեսզի մեր ազգագրական եւ մեր վրացական արվեստը կարողանանք նաեւ մեր տարածաշրջանում, մեր լինուց մինդայում մունիցիպալիտետում պահպանել։ Ինչպես վերջում հավելեց Ժորա Սնխչյանը, ի ուրախություն մեր պարարվեստի սիրահարներին Նինոց Մինդայի պարի համույթները շուտով հատուկ մասնագետների կողմից կսովորեն նաև վրացական պարերը, որը թույլ կտա համերգային ծրագրերի ու փառատոների ժամանակ հանդես գալ լիարժեք պարային համարներով, պահպանելով ինչպես մեր ազգագրականը, այնպես էլ վրացական պարերը։